Մեծարգով պարոն վարչապետ, դուք խոսեցիք անթույլատրելի կարմիր գծի մասին, եւ հենց այս կարմիր գիծը աներկբա է, եւ բոլորս էլ համակարծիք ենք միանշանակ ենք սրա հետ կապված, սակայն պետք է խնդրեմ, որպեսզի ներկայացնեք մեր մարտավարությունը եւ ռազմավարությունը այս ուղությամբ եւ որոնք են մեր գործնական քայլերը։ Շնորհակալ եմ հարցի համար։ Նախ մի փոքր հետահայաց անդրադառնանք, դուք տեղեկացեք, որ նախորդ տարվա մայիսի իրադարձություններից հետո մենք հանդես էինք եկել զորքերի հայելային հետկաշման մասին առաջարկով, եւ կարծում եմ այս հետագա իրադարձությունները ապացուցեցին, որ զորքերի հայելային հետկաշման եւ այդ սահմանային գծի երկայնքով միջազգային մոնիտորինգ իրականացնելու հարցը իր հրատապությունը այս իրադարձություններով ապացուցեց, եւ ես նաեւ ուզում եմ ասել, որ երեք հավաքական անվտանգության պայմանագրի խորհրդի հավաքական անվտանգության խորհրդի նիստում նաեւ նման առաջարկություն է հնչել դիտարկել դելիմիտացիա եւ դեմարկացիայի ընթացքում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև միջազգային մոնիտորինգ ստեղծելու հարցը հրադադարի ռեժիմի պահպանման նկատմամբ հսկողություն իրականացնելու նպատակով, եւ կարծում եմ, որ սա առաջիկայում պետք է լինի մեր գործնական իրագործման խնդիրներից մեկը, եւ մենք օգտագործելու ենք բոլոր քաղաքական դիվանագիտական միջոցները Հայաստանի տարածքային ամբողջականությունը վերականգնելու եւ ագրեսոր Ադրբեջանի զինված ուժերը Հայաստանի տարածքից դուրս բերելու համար։ Իհարկե ցանկալի է րոպե առաջ դադարեցնել ռազմական գործողությունները եւ հարցը լուծել դիվանագիտական քաղաքական եղանակներով, բայց ցավոք փորձը ցույց է տալիս, որ Ադրբեջանի ագրեսիվ գործողությունները չեն դադարում, եւ մենք պետք է շարունակենք մեր աշխատանքը բոլոր հնարավոր ուղություններով այս խնդիրը լուծելու համար։ Նաեւ միջազգային հանրության հետ մեր աշխատանքը սերտացնելով շարունակելով։ Եվ ես կարևոր եմ համարում, որ այս խնդրի գործնական իրագործման համար շատ կարևոր է միջազգային ճիշտ պատկերացում ձևավորելը տեղի ունեցողի վերաբերյալ, եւ այս առումով կարծում եմ, որ երեկվա հավաքական անվտանգության պայմանագրի խորհրդի նիստը բավական արդյունավետ էր, որովհետեւ ոչ միայն Հայաստանի, այլև անդամ մի շարք երկրների կողմից հնչեցին գնահատականներ իրադրության վերաբերյալ, որոնք ճշգրիտ համընկնում են Հայաստանի ներկայացրած մոտեցման հետ։ Արձագանք։ Շնորհակալ եմ։